Paralizez decât make post game Ralicu. Ուե սա մենք էլի նկարում ենք Minecraft. Բայց այս անգամ ես թազա Minecraft եմ քաշել իմ կոմպի մեջ. Ու ժամանակով չի ու ես նորմալ Minecraft-ը. Ստե ես տուն եմ սարքել. Նորմալ տուն եմ, այսինքն այդքան է նորմալ չի, բայց ժողովուրդ ես տունս նեստեղ եմ ընտրել, չեք հավատա, բայց դեր մի անգամից ես երկատ գտա, ձուխ գտա, հես այդ տուն է ժամանակավոր, ա, Arm Gamer-ի ալիքում էլ, էլի իրար հետ կնկարենք, ես համան չի ինչ գիտեմ, ոնց նորմալ սարկենք, որ իրար հետ նկարենք, ինքն է լինի էլի, հիմա երևի գնանք, շախտա բանգանք, հեսա ես է թունելը ծույս կտամ, հեսա ես զոմբիների սիստեմը անջատել եմ, ես չի ուղակ ես եկ աստեր, ստեղ է լիկա ածուղ կա բանգա, ծոր էլ է ածուղ կա, չէ բա հետ ածուղ չէ մորը, գնաս ինչ աս վերևից ընտնում, այս ու հելանք, բայց այդ ինչ ա, այդ սևերը, ածուղ չի որ հաստատ, լա հիմա ես հայրին ծույս կտամ, այդ հես ամյատ ածուղ կտանք, ածուղի տեղ, ենք երևի քանդենք, մի անգամից իշնենք էլ մեր քարանձավի մեջ, հա, որ ես ասեցի, հա, զոմբիների սիստեմը անջատել են, որպես ես քարանձավներում լավ մնամ, լավ է զարգանամ, դենակ, ասում են ես, որ գտնում են շախտանախտա 6-ից 15-ը դոր իչ գիտեն, ես վիճեմ նա է դենց են ասում, չէ ոնցոր չկա, արկա, ոնց, ոնց, չէ լատ, այն գտանք, գտանք երկատ, սայս երկատները կկանդենք, ածուխն է հետը գտանք, վերցնեք ես, հան ոնցոր այն չկա, հա, ոնցոր են, կցեց են, լավ ես ածուխը վերցնեմ, էլի գտանք ածուխ, ոնցոր լավ է ես որ կա, սա լավ նատ կզարգանանք, նատ կատ գտնենք, ես բրոնյա բավշը չունեն, բայց եսակ ունենանք, նակ, ես ստե ինչ ա, ես ինչ չուրա, ես ինչ չուրա, երևի շախտայ ա, հեն էր ացուղթ ես այս միանդում դե, ինկոմ է, հեն է ացուղթերի շորոնում, մի ոնց անցնենք, բան հինգատ երկատ ունենք, ֆու, հակեցի,
Երևեն քարանձավի շարունակությունը հալա ստել չկա չես լավ սայթե նա դես ածուխները վերցնեմ ու ոչ լավի շարունակում է հետ այդքան շատ չունեն մյուս վիդեոում գնանք ինձ նորմալ նատուն կսարկենք մեծոտ այ հիմա ես հա ես է երկատեր գտանք ոսկի ես իշ լավ է ոսկի գտանք ժողովուրդ ես էլ ասում եմ երկաթը հերբից որ նոր լույսը դրեցին նոր երևաց որ ոսկի է հիմա գնալի շարունակ եմ դե կարող է դեղ լինի ես սուրա շինչա ստեղ Էլի ոսկի հիմա չես երկաթա Սո լավ որ ա իս ինչ թունելներ է ստեղ իս ինչ ա ստեղ ժողովուրդ Ուրա ալմազ կարող ա էլի գտնենք բայց ես ինչ քարա Իրան ա ինչ ա Սառաջին անգամ եմ ձեզ կարեր տեսել Օրա այս ինչ ա բլ տոսա Օրա նա Կապույտ քար էդ որ նա Հենա Ալմ Ալմազ գտանք Ես ինչ լավ է Մամ, գնաց, գնանք, քանդենք այդ ալմազը։ Ես մի երկու օրում մի ժամ առաջ քաշեցի Minecraft-ը նոր, բայց միանգամից մի կես ժամը միանգամից զարգացա։ Դեռ մայես սենց շարելով փորձեմ գնալ վերցնել այդ ալմազը։ Բավոր պոկեմ ունկնի իրեքատ ալմազ լավա շատ լավա իսա արի սուտից է գալիս թագենք արի բավոր ունկնենք ես բանի մեջ լավայի մեջ ձեր փակելով գնան ինչ անենք լտակից փորձեմ երևի մի բան անել տեսա կարմիր քար ուլիք է ի՞նչ ա Որ այդ դրանը ես բոպսը չգիտեմ սենց քարերի անունը Կրասնի չգիտեմ Բիլը Բիլը դա ինչ ա Կրասնի Կրասնի բիլը ա դենց են ասում դրան Քարենը չէ, քարենը եսա, ալմազ ես, մտքանդենք տանենք, չէ, միատա, չէ, չկա, երկու ադիր,
20 Գիտ կապույտ է, ինչև 22 դրանից մեկ շատ լավա ժողովուրդ, մի օրում որ սենց զարգացակ է, շատ լավա Մնուման ձեր կոմից էլ ես լայքերը դենամ ու բաժանորդագրելը Հորենք, ձեր եկանք ետե վերցնենք ու ետանք ես քարանձավիս, որ չկորենք Եթե չէ, որ կորանք Կորանք, որ կորանք էլ չենք կարա Այ, երևի ես թե ոչ մի բան էլ չկա, ես է փորեք ու գնանք արդեն տուն, փորձենք այդ ալմազով բանը մի բաներ սարքել Կսա երեք հատ Լավ, գնացինք, սենց գնացինք Արվ ոնց էր ճանապարհը, լավ Ինչ մկան ձինորան Ինչ ես, ա, չխչիկա Ոնց եկանք մենք ստե, արա Սենց, ա Ուր այդ ջրիցելը Ա, ա, լույս, ա, ես, ա Հա, ստեղով սենց էլ, ա Լավ, ա, չկորանք Հիմա փորձենք գնալ ալմազով ու բան պատրաստել հետո ստեից Հա, այս է Այս է մեր մյուսը Լավա դրել էինք ես դույսը Արա, քար այդ քան շատ չուրենք Հան, ոնց խորենք շարելով հելնենք Իթանք ես բարձրանամ և վիդյոն կմիասնեմ թետ լավ, ոնց որ հասանք, հա? Ա, հեսա ստեից ուրենք էտը Սախ տեղերը կանտել ենք ինը Որ մութ ա երեմ, արդեն մութ անգել ա Քարեն մերս ոնց որ Հրծավ Մութ ընկել է Մի Չէ սխալ եմ է թում երեմ է Չէ տունս են ա Նա Հա ես այս կողում ա Ես այս մար Մտնեմ տուն ու ծույստամ այդ քարանձավը Նատ կնենք առանդի մեջ Վարենք երենք, մի բան անենք Վեցատրանից վեցատե ոսկի Ես ինչ ա Ես երում ես զարգացման շենտ, հա? Ահա, հետո, հետո, որ հասանք վերջ տերաս ինչ անմենի Երևի խաղը կպրծում իմա կնենք Սարտնանք Ես էլ կարավատը դրել եմ, որպես զի Arm Gamer-ը Minecraft-ով կա և Հայել ես տունը մեծ ասնենք, վայել ենք էլի Հիմային հանենք Երվի բրոնյա սարկենք Ոս ուծ ինչ ոտեց լավ բրոնյա սարկենք մեզ Ալմազը կիչա Երկատ ոսկի Ալացած Չը չորսատ Երկատը հալասնենք Այդ է ձեն է կտրի Ա, պակեմ, պակեմ, ա, լավ
Սենտրակ բան կանենք, սարկացնենք, մի հատ խփեցինք սարկա, ջոգի ջոր, մեր մերի, դուրսում կսարկենք, մեր վերմեր, բմբուլ է, բմբուլ ինգատ ունենք, ինչ անեմ ես, լավ, ստատ պայց արգեմ, պիտատս կիչ ավելացես ակիչ արգվի, ես էլ մեր աղեղը չորսան, էլ բետը, երբ պիտատ սարգեմ ա, թեքը դիմանա, Հալա պտիմար ու տոսնվեցակ եսա, որ անջատել եմ զոմբիների սիստեմ, եսա, որ միասնեմ, արդեմ ես մեր մնաց դետ, դետը մորացանք սարկենք, մգրատել ունեմ, աղեղ չունեմ ապսոս, դետ ունեմ, աղեղ չունեմ, Հետը ոնց էի սարկում, մորացին։ Թել չունեմ, բայց կարիչտերի դա երեկ սարկաստեմ, որ թել էլ լի։ Բայց պիտի միասնեք զոմբիների սիստեմը։ Պոտրոստենք երբի բրոնյա, ոսկի ունեցանք 16-ատ, դնաս է տալմազը ոսկի երկատը կլի խարնել իրարետ, իս մեն գոշիքները, կարվա չերիքի, չէ, ավերիքից, կնխար, կեսպես, դնաց շալվար, լավ պրծանք երիք էց, էլ ոսկի ունեք, բան չունեցանք, վերևը չունեցանք, վերևն է ոչ ինչ ոսկից կանինք, Ոսկին է չի երիկում, չէ չի երիկում, լավ, թիակ սարկեր, ալմասիս թիակ, լավ է զարգացանք, Արմազից թուր կարայինք սարկենք, հա, բայց, սարկեցինք, նարդիվան չունենք, այս նարդիվան պետք էլ չի, բայս տեղադրեմ ու վերջացնենք բիդյոն, թե մի կիչ է շառնակեմ, հալամ, մի կիչ եք շառնակեմ, տուն երևի սարկեն կամ ես տունը միատ նորմալ դզեմ, այս չխջիքներն նեղվես հանեցին, գրանք միատ պետ չուրենք, ինակ նար պետ բերինք, լծյուները սարը կարերի վրայի, լաղը,
մեր ծառ քանդենք լայք ձյունը վրայ։ Ձյունը, բայց ոնց ենք վերցնում գալի ճամը։ Ասենք ձյունը, որ վերցրեց, ինչ ենք անում։ Ահ, կրակում ենք։ Ապե կիչ է դեմ ծենքիքի, հա, պետի, պետը վերցրեք ու գրանք, տուն, տունը մեր, ու մեծ ասնեն կամ չպոխեն, պետը ճարտելու ձերի զտզում ա, մեծ է երկեր ես Մայնքրաֆտի վապշը չի դզում, հա, մեր տակը, Շարեն բարձադար, ահա, չէ, ահա, միատիր ապետ, հալա, ժամանակ չկործնենք ես, 17-ատ պայտում, դավա, բրոնյասը է նորմալ է, հա, բրոնյաս որ վերջացրեցի, միչե վերջ պատրաստեցի պրծա, միասնեմ զոմբիների ռեժիվը կամ կրիպտ են սկանենք, զգարուկը, կարյարի գարուկը, սլացը ուրենի են ինչ են, այս ավասը անապատը, սկի ճոգ մեկ ժողովորդ, սկեսը ձմերա, կես ավարա, կես է անապատը, բայց սրանք ինչ են։ Դրանք ինչ են տենաս, որ ավակեցի։ Ահա, պիսոքի ամար է երելի։ Ինս հավերը ջուջուն էր, արը տունը սուր էր, մորացան արհետի ավար։ Ահա, այս ամբյանկապի ստան վրա է տան։ Այս տունը ավազից եմ սարկեր, ուզենք սիրում եմ եմ, կանդեն, այլ, տեն, ուզա չի կանդրավ, այս վերև մասը կանդրավ, մեծ ասնենք մեր բնակարանը, ես իձյան որշոգում եմ, կարը երկարը լինելու, ջրերը ոստը չեն տնում, ներվեր խաղթվում ա։ Ահա, ես որ սարկել եմ ես տունը բատուան եմ, որաց է բացել, որ բատուան սարկել եմքիչ, որ տունը մեծ լինի, ամ սիրում կլնի բատուաններով, բայց ես տունը լավ է տեմ որոշեցի սարկեցի, ես ինչ օգուտ ես տվեց, բայց ինչի եկա հինց տես սարկեցի, երի մեծոտ մկիչ անեն, շատ մեծոտ, երև ես տունը պատրաստենք ու վերջացնենք վիդյոն, մանը դա, են երենք սարկեն բերմը, այս երաշտություն է աղտա, որը մութն է լանգրում, այլ կարևորը մենք զոմբիների սիստեմա անջատել ենք, սես փոքր հա, որ սս փոքը նորմալ ոտա, ծացրոտ էլ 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 նկատին ոտ, դուրը մորածը բացեի, հետ ստեղ ենք մոցը, ստեղ շարենք, բայց գնամ էլ մյուս տունը կնեն,
շարենք ու գրան քնենք, գանք մեր տունը շարնակենք, շարնակենք պատրաստ է, ամե հա, որ գնանք, չմորանան դուրը պատրաստ է, սլավ է սիրում բնակերան ամա։ Almas, Boski, ինչ ասես գտան, երկա, տացու, իսկ է տացու խնորություն չի, արես երաշտությունը ոգց անջատեմ, ձենս է երևի չի նշում նորմալ, ես այմատ շարեք ես գրիշը, ու հենց տեղ է ուսամութները դնենք, վերջացնենք ես իմա մտացում եմ հես վիդյոյի վերնակիրը իշտում եմ որ մի անգամից վերնակիրը նայեն խաղան է նայեն վիդյոն Մաշ ու շեքը դնենք դուրը, դենց գրացի դուրն է մորացամ դուրը կանդ է մել չպս պատրաստ է դուրը Այս վերցն է տանեմ, սախ կանդ է տանեմ ընդը երեկի Այս դենց է կանդ է բայց փոքր եղաբի կիչ, որ ես սաղ թապան միջին իշկա, որ ես իշկան բանդրդ։ Նայն մեզ եք տանեք ընդե տեղավորենք, մի ատվան ես արկեք, ստե գախնի մի ատվանք սարկենք, գախնի մուտ կամ, պես գետնի տակ, երևի սարկենք։ Մատ տեղադրենք Ստե սաղ տեղադրենք Այս շուշեն չի դրեց իստե Ինչ անել Ես ինչ եղա Հա շուշեն կս Ենքան չեմ պաղացի արդեն մորացել եմ Մի կիշտ ոնցով մեծ ասնեմ է, ավոց ես փոքր եղամ Չէ լավ այսիքը Սյո, նա դուրն է տեղադրենք Նրանք մեր բնակ կարանին Այս իրերը մորացադրցնեն Արիս իշկան բանկա է Լավ ուսա գնամ մի հատ սրանք տեղադրեմ Կարագի մեջ տեղադրեմ, որտեղ արդեն են մոտս տեղ չկա Ստուրը սաղ ստեղ Կցեք ստեսաղ Արոս ոսկը ստենաս քերիքի, հա մկրատել եմ սարկել, որ ոշխան են այդ ֆերման Արե, դուրը չի կծին դե, սա վերկան է, որ դուրը դնենք Այս պիտատս է նա երկատիս գործում արդեմ ձյուն ունենք դասատ դուրը նա տեղ, շտեղադրեցի վար Սա այս տան դեմն է մեկ նորմալ կսարկեմ
Սրանք տեղադրեմ ու վեճանք վերջացնեմ։ Դնցեն էդ կտրի։ Այս տանեք ու վերջացնեք։ Ստեսություն ձեզ հետ էր Հոս Գեյմերը, լայք է դրեք և բաժանորդագրվեք Հոս Գեյմեր ալիքին։ Ցա տեսություն։